Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, շուտվանից եթերում չէի խոսել Facebook-յան էջում։ Մի քանի նկատառում ունեմ, որով ուզում եմ ձեր հետ կիսվեմ։ Այս վերջերս բավականին տենց ակտիվացել էի իմ գործընկերների հետ կապված տարբեր շահարկումներ բարձրագույն իմաստով, երբ ներկայացվում է իրականություն այնպես, ոնց որ ավելի հարմար է, ներկայացվում է, արվում է դա այն մարդկանց կողմից եւ այն մարդկանց փողերով, ովքեր տասնամյակներ շարունակ թալանել են Հայաստանի Հանրապետությունը, մարդկանց ընտանիքներ, կյանքեր եւ ճակատագրեր են փչացրել եւ հիմա իրանք, երբ որ կանգնած են արդարադատության առջեւ եւ որ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը հեղափոխություն անելուց հետո իրենցից պատասխան է ուզում իրենց արածների համար, իրենք փորձում են անել այն, ինչը ըստ իրենց կոգնի իրենց այս իրավիճակում, այն է Հայաստանի Հանրապետության այսօրվա իշխանությանը նմանացնել իրենց, համեմատականներ անցկացնել իրենց հետ, ցույց տալ, որ իբր ավելի վատ են, իբր թալանում են, իբր իրական թալանչիները ազգային ժողովի պատգամավորներն են եւ այսօրվա իշխանությունն է, եւ իրականում իրանք շատ ավելի լավն էին եւ այլ չեմ ուզում ձեզ ծանրաբեռնեմ, ինչեւե կարճ կոնկրետ շատ տարբեր բաների մասին։ Վերջին հարցակումները կոնկրետ իմ հետ կապված պայմանավորված է այն դատական գործով, քրեական գործով, որով հայտնի միավորման հայտնի երիտասարդը քրեական գործով որպես մեղադրյալ է անցնում, քրեական գործի հետ կապված որևիցե բան չեմ ասի, որտեղ իրավապահները իրենց աշխատանքները անում են, արել են, ինչպես նաև դատական գործ կա, որը որ դատարանում արդեն կքննվի եւ դատարանը իր վճիրը կկայացնի, կապված է դրա հետ, հիմա փորձում են իմ շուրջ հերթական աղմուկը բարձրացնել, ամեն օր մի նոր բան են անում, խոսում են բնակարանիս մասին, ասեմ, որ բնակարանս գնել եմ այս շենքում, որտեղ որ ես հիմա գտնվում եմ, 2017 թվականին երիտասարդ ընտանիքների աջակցության ծրագրով նաև կարողացել եմ բնակարանի պակասող գումարը լրացնել կնոջս հետ, հետագայում, քանի որ փոքր բնակարանները շատ ավելի կոմերցիոն են, և դրանք հնարավոր է վարձով տալ, ինչպես նաև բնակարանս ամբողջովին վերանորոգված եւ կահավորված եղել, բավականին լավ գնով վաճառել եմ այդ բնակարանը եւ գնել եմ ավելի մեծ բնակարան, որը եղել է լիովին դատար, գիտեք հիմա էլ այնց բավականին դատար կոտա, դեռ կահույքի եւ մնացածի խնդիր կա, որը չեմ լրացնել, բայց անպայման կլրացնեմ, հանկարծ չմտածեք ասում եմ, որ ինչ որ ձևով խղճահարություն կամ բան առաջացնեմ, դրա կարիք չկա։ Գնել եմ այս բնակարանը եւ վերանորոգել եմ ներգրավելով բավականին մեծ վարկային միջոցներ, դրա մասին իմ հայտարարագրում գրած է, բայց հայտարարագրից միշտ ներկայացնում են միայն այն տեղեկությունները, որով փորձում են ցույց տան, որ տեսեք, սրանք հարստացան, զարմանալի է, որ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորը կարող է մի մեքենա եւ մի բնակարան ունենա իր ընտանիքի հետ բնակվելու համար, կարելի է մտածել, որ իրենք կամ իրենց թույլատրած շպրտող այն օլիգարխիկ նախկին իշխանավորները ապրում են, չգիտեմ, ավտոտնակներում եւ որևիցե բան չունեն, պարզա, որ ես իրենց հետ չեմ համապատվում, բայց փառք Աստծո Հայաստանի Հանրապետությունում գրեթե բոլորը ունեն ինչ-որ ապրելու տեղ, բնակարան, վարձով, ինչու ոչ, ես էլ եմ երկար ժամանակ դեպ վարձով ապրել, միջով վերջես, միջով բնակարանը գտա, մեր շատ ընկերներ, իմ գործ ընկերներ կան, որոնք հիմա էլ են վարձով ապրում, ինչև է, սա բնակարանից մասով, բնակարանը գնված է այն գնով, որը որ հայտարարագրված է, խոսակցությունների եւ օթում կախված լուրերի պարզ է, որ պատասխանել որևիցե մեկը չի կարող եւ պետք էլ չի, որովհետեւ այդ նույն օթում կախված լուրերով շատ կարևոր ու շատ ավելի հստակ բաներ են պատտվում իմ հետ կապված լուրերը տարածող անձանց, թե անձնական կերպարի, թե ունեցվածքի, թե անցած ճանապարհի մասին, բայց ինչևիցե, ինչ վերաբերում է մեքենային, ես իմ մեքենան եմ հայտնի, հիշում եք, կարմիր մեքենան, որի հետ կապված բավականին մեծ աղմուկ էր բարձանում,
վաճառել եմ 2010 չէ, այս տարի 2020 թվականի փետրվար մարտ ամսին միջև համաճարակի եւ սահմանափակումների մտնել այս փուլում դեռ մեքենա չունեմ, պատրաստվում եմ մեքենա գնեմ, բնական է ոչ 190, 130, 1000, 140 հազարանոց մեքենա կգնեմ այն գումարի հիման վրա, որը որ ես ստացել եմ իմ նախորդ մեքենան վաճառած, ինչպես նաև կներգրավեմ վարկային միջոցներ, որպեսզի իմ ուզած մեքենան գնեմ, մեքենան կգրանցվի եւ մեքենայի գինը նույնպես կգրանցվի եւ արտացոլված կլինի իմ հայտարարագրում, ինչպես նաև գումարի ծագումնաբանությունը։ Ինչպես նաև եւս մի, այսպես ասած, բամբասանք, որ իբր ինձ ինչ որ խանութից, կոնկրետ դեպքշած խանութից վռնդել են, ես էլ ասել եմ, դուք տեղը չեք բերում, թե ինչու՞ս էլ մի բան եմ ասել, չգիտեմ ոնց էր գրված, ոնց են ներկայացրել, ասեմ, որ շատ ճիշտ, շատ կարևոր նկատառում է, այո, սիրելի հայրենակիցներ, սիրելի խանութների, սրճարանների, այլ հիմնարկների, սեփականատերեր, աշխատակիցներ, եթե հանգարցակի կտեսնեք, որ ես կամ որևիցե այլ իմ գործընկեր կանոնները խախտելով դիմակ առանց դիմակ, որևիցե այլ կանոն խախտելով կմտնեմ ձեր խանութ կամ ինչ-որ կանոն կխախտեմ, այո, վռնդեք, վռնդեք ինձ եւ մնացած բոլորին, եւ դրա մեջ որևիցե համոզ բան չկա, բայց ինձ որևիցե տեղից չեն վռնդել, սա խնդրում եմ հիշենք եւ ֆիքսենք։ Եվ վերջում եկեք մի բան պայմանավորվենք, սիրելի հայրենակիցներ, ես գիտեմ, որ ձեզանից շատ շատերը արդեն գիտեն, դա արդեն հասկանում են, որ այս ամենը արվում է կապված իմ գործնեության հետ, արվում է այդ ալիքը բարձանում է այն ժամանակ, երբ որ ես օրինակ համապատասխան ուղղությունն եմ ցույց տալիս Ռոբերտ Քոչարյանին, երբ որ ես համապատասխան ուղղությունն եմ ցույց տալիս Սերժ Սարգսյանին, Միքայել Մինասյանին եւ մյուսներին, իրանց աշխատակիցները որոշում են ինձ իմ մասին ինչ որ բան գրել կամ ինչ որ ձեւով ինձ վիրավորել, նկարել, տանել ինձ շեֆին ցույց տալ, ասել մի 100 դոլար էլ փող կտաս, տես Ալենին ինչ արեցի, տես ինչ եմ գրել իրան, նրանք էլ մտածում են, որ այո, այո, տենց հեսա կձևավորվի, մի հատ հասարակական կարծիք հեղափոխության մասնակից քաղաքական գործիչների այսօրվա իշխանության նկատմամբ, բայց պետք է շտապեմ այդ մարդկանց հիասթափեցնեմ, երբ ես քայլում եմ փողոցում, մարդիկ մոտենում, տաքսի վարորդները, հասարակ մարդիկ, կանայք, տղամարդիկ մոտենում, ձեռք են սեղմում, ասում են հանգարց չդուխաթափվեք, հանգարց չլսեք, հանգարց որևիցե բանի վրա ուշադրություն չդարձնեք, մենք ձեր կողքին կանգնած ենք, եւ յուրաքանչյուր այդ այնպես հասարակ խոսք 100 արժի, այսինքն ձեր նման 100 հոգի պետքա լինի եւ 100 անգամ ավելանի, որ ես կամ մարդիկ ուշադրություն դարձնեն։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել այն մարդկանց, ովքեր այն նյութերի տակ, որոնք որ նախատեսված են ինձ վարկաբեկելու, գրում են ապրես Ալեն ջան, հալալ լինի, կամ գրում են շնորհավոր Ալեն ջան, մենք քո կողքին ենք։ Ես շնորհակալություն եմ հայտնում ձեզ, գլուխ եմ խոնարհում ձեր բոլորի առաջ, դուք եք մեր դուխը, դուք եք մեր ուժը, ու այս վերջի ժամանակահատվածում այդ ձեր այդ վերաբերմունքը ոչ միայն իրանց գազազեցնում է, ոչ միայն իրանց ցույց է տալիս, թե ով են իրենք, այլ նաև շատ պարտավորեցնող է իմ համար, իմ գործընկերների համար։ Հարգում եմ ձեզ, գիտեմ, որ հաճախ իշխանության հետ կապված տարակարծություններ կան, կամ մեր ընտրողները, մեր համակարգացիները ոչ ընտրողներ, հաճախ ջայնանում են, ինչ-որ բաների հետ համաձայն չեն, բայց սա աշխատանք է, շատ մեծ աշխատանք է, 30 տարվա այս իրավիճակը հետ բերելու, շտկելու, մաքսիմալ առանց Հայաստանի Հանրապետությունը ցնցումների ենթարկելու ճանապարով, եւ մենք այդ աշխատանքը անում ենք անznազոհաբար, մեզ որովիցե ձևով նման բաները չեն կանգնացնելու, որովհետև դուք, հարգելի հայրենակիցներ, հարգելի հպարտ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, կանգնած եք մեր մեջքին։ Շնորհակալություն եմ հայտնում կրկին ձեզ եթերը լսելու համար,
լավ եղեք, լինենք կապի մեջ, ինչպես միշտ, հարգանքներս։